Արարատը Արագածը եւ Արայլերը մի տեսակ շրջապատել են այս բլուրը, որտեղ 1600 տարի առաջ կանգ է առել Մեսրոպ Մաշտոցը եւ որոշել այստեղ ամփոփել այն մասունքը, որ բերել էր իր հետ Եդեսիայից։ Քասախ գետի աչափի բլրի շուրջն այն ժամանակ դեռ գյուղ չկար։ Մեսրոպ Մաշտոցը այստեղ թաղել է Սուրբ Սարգի զորավարի մասունքները եւ կառուցել նրա անունը կրող առաջին մատուռ վկայարանը։ Երբ վերևից նայում ես այն համայնքապատկերին, լանդշաֆտին, որը կա շուրջ բոլորդ, իսկապես հասկանում ես, որ գտնվում ես վեր երկրյա մի հատվածում, որտեղ իսկապես սրբազան մարդու մասունքներ, քեզնից բարձր մարդու և հասարակությունից բարձր կանգնած մարդու հոգևոր այրի մնացորդներ պիտի որ ամփոփված լինեին։ Այս բլրի վրա Սուրբ Սարգիսը դետ է, որպեսզի իր զորավար լինելով նաև մարդկանց զորավոր հավատքի առաջնորդի։ Այդ սուրբը իր բարեխոսությամբ հովանի եղել ինձ և առաջնորդել է ու իմ ճանապարհը հղկվել է, հարթվել է հենց նրա օգնությամբ ու բարեխոսությամբ։ Ուշիի Սուրբ Սարգիս վանական համալիրը խոնարհվել է ավելի քան 1.5 դար առաջ։ Վանքը պարզապես անցյալից պատմական ժառանգություն չէ, և նրա շուրջ հյուսված պատմություններն էլ առասպելական չեն։ Սարգիս անունը կրող շատ մարդկանց համար այն ուխտատեղի է, որովհետև իրենց ծնունդով են պարտական վանքին։ Սուրբ Սարգիսը շատ մայրերի է երազում հուշել, որ ապագա մանուկը Սարգիս կոչվի։ Հրաշքների տասնյակ վկայություններ կան մարդկանց շուրթերին։ Ուշի Սուրբ Սարգիս վանական համալիրը գյուղի համայնքի կյանքին մասնակցող կենդանի սրբավայր է, որը գուցեև հենց այս պահին այդ համայնքի որևէ բնակչի կյանքում նրան զորավիգ է լինում, կամ նրան մի բան է հուշում, կամ թելադրում, պարտադրում, գուցեև անցած գիշեր ինչ-որ մեկի երազի մեջ ուշի Սուրբ Սարգիսը նրա կյանքի հունը կամ պլանը փոխել է արդեն։ Կա միթե առավել երանելի ապրելու վայր, քան այն վայրը, որը քո իղձերը կկատարի։ Օրվա ընթացքում տարբեր ժամերի կտեսնես, միայնակ ուխտավոր կլինի կամ մի քանիսը կլինեն, կգան կբարձրանան, իրենց աղոթքը կանեն, մոմը կվառեն և կվերադառնան։ Կավարկած, որ գյուղն իր անունը ստացել է սրբավայրից։ Մասնագետները բացատրում են, որ ուշ արմատը նշանակում է մասունք, ուշի վանք մասունքի վանք։ Այս տարածքը ըստ պեղումների Քրիստոսից առաջ 2-րդ հազարամյակի վկայություններ ունի։ Ուստի գյուղի անունը կարող է և շատ հին ծագում ունենալ։ Սուրբ Սարգիս վանական համալիրը հոգևոր, մշակութային, հնագիտական և ազգագրական շատ լուրջ արժեք է, որի պեղման, ուսումնասիրման և հանրահրչակման աշխատանքներով զբաղվել է հնագետ Ֆրինա Բաբայանը, Լուսահոգի շահի արքեպիսկոպոս Աճեմյանի հովանավորությամբ։ Հողի 5 մետրանոց շերտի տակից է դուրս եկել այս հսկայական համալիրը։ Պեղումների ժամանակ վանական համալիրի տարածքում հնագիտական արժեք ներկայացնող գտածողներ են հայտնաբերվել, որոնք ենթակայ են թանգարանացման։ Փոքրիկ թանգարան կարող է դառնալ վանքի բազմաթիվ շինություններից որևէ մեկը։ Վանական համալիրի կառույցներից շատերը ձեռնարկվել են ոսկան Երևանցու վանահայր եղած տարիներին։ Նա գրում է, որ Սուրբ Սարգսում շատ արժեքավոր հարստություններ են եղել, որոնք պարբերաբար թալանել են օտարները։ Առաքել Դավրիժեցին վկայում է, որ ոսկան Երևանցին այստեղ է աշխատել այն ձեռագրի վրա, որը դարձել է մեր տպագիր առաջին Աստվածաշունչը և ի պատիվ վանքի Ամստերդամի տպարանը կոչել է Սուրբ Էջմիածնի և Սուրբ Սարգսի անվան։ Անդրանիկ հոնորարը ոսկան Երևանցին նվիրել է վանքին։ Հնագետն առաջարկում է Երևանցու արձանը կանգնեցնել այստեղ։ Պարզվում է, որ հին եկեղեցու քարերի 40%-ը պահպանվել է և վերականգնման համար օգտագործելի է։
Այդ քարերը, ինչպես նաև հայտնաբերված մի քանի տասնյակ խաչքարերի բեկորները, համարակալվել են շուտապույտ վերականգնման նպատակով, սակայն տարիներ շարունակ բաց երկնքի տակ են։ Կան ճարտարապետական բեկորներ, որոնք բարոյապես մաշված են, թույլ են, և դրանց տեղադրումը կարող է վնասել մյուսներին։ Այսինքն, այսպես տարբերակված մոտեցման խնդիր կա, բոլոր պահպանված ճարտարապետական դետալները անկասկած պետք է վերականգնվեն և տեղադրվեն, վերադրվեն իրենց իսկ պատմական վայրերում, բայց նաև նոր բեկորների, նոր քարակտորների, նոր հատվածների մշակման և տեղադրման խնդիր կա։ Պատմամշակութային արգելոց թանգարանների և պատմական միջավայրի պահպանության մարզային ծառայության հսկիչը տարածքի պահակությունն իրականացնում է, սակայն առանց ծածկի քարերը կարող են վնասվել և վերադրման համար պիտանի չլինել։ Սրբավայրի պահպանության խնդիրը սրանով չի ավարտվում։ Հայաստանը փոքր երկիր է, իսկապես փոքր երկիր է, և տարածքի օգտագործման, հողատարածքների մշակման խնդիրը միշտ ծագելու է, բայց կան պատմամշակութային անշարժ հուշարձաններ, մշակութային արժեքներ, որոնց դիպչելը ուղղակի հանցագործություն է, այս առումով նաև ուշին էր։ Ուշի մոտակայքում կառույցներ կային արված, որոնք օգտագործում էին խրախճանքի, թաղման արարողության և այլնի համար, ինչը անհարիր էր այդ համալիրին։ Եվ իսկապես ուրախությամբ կարող եմ ասել, որ մեր ներկա իրականության մեջ դա այն վանական համալիրներից մեկն է, որի համար մտավորականությունը պայքարեց և կարողացավ գոնե թե ինչ-որ չափով վերականգնել իր նախնական տեսքը։ Պահպանությունը, օգտագործումը գտնվում է յուրաքանչյուրի սպարտքն է։ Մտավորականները սրբավայրի պահպանության հարցում կարևոր են նկատում նաև ուշեցիների վերաբերմունքը։ Գյուղի բնակիչները դեռ հույս են փայփայում, որ մի օր սրբավայրը գործող կդառնա, և իրենք ստիպված չեն լինի եկեղեցական տոներին գնալ հարևան գյուղեր։ Թեև Սուրբ Զատկին ուշին ինքն է հյուրընկալում հարևան գյուղերի բնակիչներին։ Ուշեցիների համար հիմնականում հավանդաբար ուխտի օրը Սուրբ Սարգսի, չգիտես ինչու, Սուրբ Զատիկի օրն է, Սուրբ Հարության օրն է տիրոջ։ Այդ օրը հատկապես նորապսակ, ընտանիքներ, հարսներ գալիս են այստեղ խնդրելու Սուրբ Սարգսի բարեխոսությունը իրենց ընտանիքի համար և նաև ապագա զավակի համար։ 2013-ը նշանակալի էր ոչ միայն ուշեցիների համար, այլ է բոլոր այն հավատացյալների, ում հովանավորն է Սուրբ Սարգիսը։ Եկեղեցու խորանի տակ ավելի քան 10 տարի առաջ հայտնաբերված սրբի մասունքը, որ վեհապար Հայրապետի տնորինությամբ տեղադրվել էր Աչաձև մասնատուփի մեջ, առաջին անգամ տարվեց վանական համալիր։ Արագածոտնի թեմի առաջնորդ Մկրտիչ Սրբազանի օրնությամբ նախատոնակը կատարվեց Ուշիում։ Ազգային ուրախություն կարելի համարել այդ օրը, քանի որ բազմաթիվ հավատացյալներ տարբեր վայրերից այցի էին եկել, կրկին առիթ ունեին խոնարհվելու, շփվելու, համբուրելու և նաև աղոթելու սուրբին։ Եվ չնայած ցրտաշունչ ձմռանը, ճանապարհի դժվարությանը, բայց այս մարդիկ սիրով մեզ հետ միասին հոգևորականների թեմի, բոլոր հոգևորականների մասնակցությամբ եկան, բարձրացանք Ուշի, գոհաբանական աղոթք արեցինք, կրկին սուրբի աղոթքները խնդրեցինք մեր ազգի համար և հովանավանքում պատարագ արեցինք, որովհետև ցուրտ լինելու պատճառով այստեղ պատարագը անհնար էր այդ օրը։ Տարեցտարի հավատացյալների հոսքը դեպի Սուրբ Սարգիս ավելանում է, սակայն գյուղի միջով ձգվող ճանապարհը խիստ դժվարանցանելի է, իսկ գարնանային ու աշնանային անձրևոտ եղանակներին էլ ուղղակի անանցանելի։ Եկեղեցի տանող ճանապարհը դուք տեսնում եք ինչպիսի վիճակում է գտնվում։ Ամռանը շատ տուրիստներ են գալիս և ցանկանում են, որպիսի բարձրանան տեսնեն եկեղեցին, բայց ճանապարհ չկա։ Ավտոբուսները կանգնում են գյուղամիջում և փոքրիկ մեքենաներով մենք իրենց տեղափոխում ենք եկեղեցի։ Պատահել է, որ մարդիկ կան ու հետ գնան։
ուղակի, ասենք խմբեր, տուրիստներ, չգիտեմ, կան չկարողանա բացահայտել։ Եղել է, այո, երբ բնակլիմայական պայմանները հարմար չեն եղել, այո, ցանկություն եղել է եկեղեցի բարձրանալու, բայց պարզապես հնարավորություն չի եղել։ Եղանք եկեղեցու տարածքում եւ հենց ստեղում մեր նախագահի եղբայրը Լևոն Սարգսյանը անմիջապես խոստացա, որ ամեն ինչ անել, որ դեպի եկեղեցի տանող ճանապարհի ասֆալտապատման հարցը եւ իրականացնել։ Եվ ես մեծ հույս ունեմ, եւ ոչ միայն ես, ամբողջ գյուղը արդեն գիտի այդ մասին, եւ հույս ունենք, որ անպայման պիտի ասֆալտապատվի այս ճանապարհը։ Հարկավոր է ասֆալտապատել 1 կիլոմետր հատված, տեղ-տեղ ետ դնել պատաշարերը, ճամփեզրի ծառերը կտրել, խողովակներ անցկացնել։ Համայնքի ղեկավարը խոստացել է այդ գործի համար բյուջեից հատկացում անել։ Խոստումներ է տվել նաև մարզպետը։ Վանքի վերականգնման հարցով մտահոգ մարդիկ որոշել են հիմնադրամ ստեղծել և ներդրումներ անել։ Հույս ունեն շահագրգռել և համայնքի բնակիչներին, և անհատ բարերարներին։ Գյուղի բնակիչներից մեկը Վանքի բարերարն է։ Մարկար անունով մի կանադահայ ունենք, որ սիրով եկել է, վերադարձել է հայրենիք, այստեղ Ուշի գյուղի մեջ իր տունն է կառուցել, իր առանձին անկյունը, և ժողովրդի մեջ մի տեսակ բարի ոգի է ներշնչում հայրենիքին իրենց հողին տեր լինելու։ Ու ինքը հատկապես օգնում է դպրոցին, բուժական համակարգին, նաև այն գյուղացիներին, ովքեր կարիքի մեջ են։ Իսկ երբ որ ծանոթացանք, ինքը սրտացավ կերպով տեսնելով եկեղեցու այս վիճակը, նաև ցանկություն հայտնեց որևէ կերպով օգտակար լինելու, ու կարողացանք նրա օգնությամբ եկեղեցու մի վարակույր ունենալ, հետո փոքրիկ լուսամուտներով ծածկեցինք եկեղեցին, որ միջանցիկ քամին դժվարեցնում էր այնտեղ աղոթք պատարականելը, հիմա ունենք։ Հավատքը միայն Աստծո հանդեպ չէ, ես ժողովուրդս կբաշտեմ, Աստծովս կբաշտեմ ժողովուրդը։ Ինձ համար եկեղեցին ասկային է, հայաստանյաց առաքելական եկեղեցի, մենք հայաստանյաց բարապտեղը չէին թրած, հայաստանյաց եկեղեցի է, և բիլլա հայությունը ամբողջությամբ։ Ես, երբ որ ասկային գործ գտեսնի, և գտեսնե եկեղեցին ասկային գործ, ես շատ ուրախ եմ, որ նգամար մեր դրայրը դեր Եփրեմը, ես շատ ուրախ եմ, գիրակնորյա դպրոցը սկսած է, երեխաները գահավակե, ես կերտամ Եփրեմն, հայության մասին խոսինք, հայ սուրբերու մասին խոսինք, և այն ասկային շունչն է, որ գդարածենք եկեղեցու միջոցով։ Ուշին մենք այսպես ընդհանուր մոտեցման խնդիր պիտի հանդես բերենք, դա միայն պետության հոգացությունը չի, դա եւ մասնավորի, դա նաեւ այսպես ձեռներից մարդկանց, նաեւ մեքենաների խնդիր ունի, որի արդյունքում մենք համալիրի կունենանք, իսկ մեր բոլոր պատմաճարտարապետական հուշարձանները այդ ճանապարհով են եւ կառուցվել, եւ վերակառուցվել, եւ վերաստեղծվել։ Վերականգնման նախագիծ ունենք փայլուն նախագիծ, որ նույնիսկ նիստի ժամանակ, երբ որ դա ընդունվեց, հաստատվեց, ասացին, որ սա էտալոնային նախագիծ է։ Մա մնում է, որ մենք գտնենք հովանավորներ, արժանի հովանավորներ Սուրբ Սարգիս վանքը նորից, այսպես ասած, ծաղկեցնելու համար։ Ամեն անգամ, երբ շփվում ես ցանկացած հուշարձանի մոտ գտնվող բնակավայրի բնակչության հետ, համայնքի բնակչության հետ, ինչպիսի մասնագիտության տեր որ մարդը լինի, կամ ինչպիսի վերաբերմունքը ունենա այս երկրին, այս իրավիճակին, քաղաքական հարցերին, միևնույն նրա հոգու անկյունում սրբացված մի կետ կա դեպի իր հուշարձանը, որ իր բնակավայրի մոտ է։ Գյուղի տեղական ավանդույթը, տեղական պատմությունները, տեղացիների ապրումները այդ ամենի վկան են, որ այո, ինքը իր սրբավայրի հետ ապրում է անտեսանելի կապերով։ Ուշեցի գեղչուկը այնուամենայնիվ իր կենդանի կապը պահելու է սրբավայրի հետ, լինի այն ավերակ, թե նորոգ, պահելու է, դա իր համար ինքնաբավ կրոնական կյանք է։ Ես շատ կցանկանայի, որ
իմ հետնորդները, թորները, ծորները, ինչ որ մի օր տեսնեին բոլոր հուշարձանները վերականգնված, այդ թվում առաջներից մեկը նաև ուշին։ Եվ համոզված եմ, որ դա մի օր կլինի։ Ուշիի Սուրբ Սարգիս վանական համալիրը անցյալում մշտապես եղել է մեր պատմիչների և հոգևոր մշակութային գործիչների ուշադրության կենտրոնում։ Մեր օրյա գործիչներն էլ պարբերաբար կարևորում են սրբավայրի պահպանության ու հանրահարչակման խնդիրները, սակայն Ուշիի վանքին հարկավոր է հայ մարդու հոգատար, բարերար ու շիներար ձեռքը։ Մեր ճամփորդությունը արագածոտնի թեմում դեռ կշարունակվի, առջևում Մողնիի, Սաղմոսավանքի, Տեղերի և Ապարանի հրճակավոր եկեղեցիներն են։